Եսև կուրտկե սուրա Տվել եմ աղբեր թակելա, տղա ջան Ինքը կուրտկա չունի տվել է սիմը Սսսի թուղի Քզի պանտեր Քզի մտատը տա Թորսատ կուրտկա ունի իմ նահակնը Ալո, մերնեմ կյանքի, թե լսի Եթե հիստերիկի կուրտկեն հանգարդ մի ամիջ ծակես Ձերս չենք պրծնի, դավայ Դավա, սվիտրը սուրա Մամ, սվիտրը սուրա Մամ Գրգել եմ Հայաստան Մամ, էլ է նայա Նայեմ Խնդալույա, խնդալույա Դուր, ամրես Ուղի տերը տուր ես, աղջի, ուղիս Հանգիստ, հանգիստ, ես հիստերիկ չեմ, կրրամ եմ, հանգիստ Ուր եմ դերը, ուղիս, կոն է հով կլնի մորտող չէ Համ, հա, բալ ես Եթե չես մանգալի ազի Ոշին բան, հելել ես կարողա պալասատիս են չէ նասոչ կեք տեսացլն է Հա Սրանք չի այմա Հա Հետա տղա ջան Որդից ես կթե Մեջը բան չկար տղա ջան էտ նասոչ կեքի Հա կար տրապկա է Հա ուրա Սիբիլն եմ կցե Ուղջի Ուղջի Իսո Ուղջի Այմա մետ ինչ ես անում է Սիբիլանոցը Ոշին բան տղա ջան ուղակի ես իմ սիրած տրապկեն էր հա Посмотри на эту начудную бабочку. Не, она, конечно, такие фотки делает, это кошмар. Ну что это такое, что за взгляд? Это как последняя шмара. Ночная бабочка, посмотри на эту позу. Что такое? Как будто на трассе стоит. Шмаруша, это что? Я не понимаю, где эти шлёдры? О, путаны мои. Моя дорогая. Привет, урод. Привет, привет. Так хорошо, что ты пришла. Слушай, слушай, а мои новые фоточки видишь? Да. Вот, как будто королевская кобра какая-то да, очень ты тигрица. Красивая. Спасибо вам большое. Все, ладно, я пошла. Давай, увидимся. Моя дорогая, Музик, пока. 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 Чи на ее цвет посмотри. Слушай, это кошмар. Просто твари на мразота. Трасс я буду. Ան, իրեք անգամ կրկնի սուսիկ, զուգարանի թուղթ, չարաշ Ամ ինչ այլ է բա Անասեցի Ուր, զուգարանի թուղթ, զուգարանի թուղթ եմ ասը Գետոք բացատրեն Սուսիկ, զուգարանի թուղթ, չարաշ Դե հմի ասա ինչ այլ է Բայց դու չտեսար հի Հրսանիք տեղ են չախալները մեզ են նայեն Դավսա չորեղանք, տղա ջան Բայց ասա որ լավն ենք, հա, մի հետ չեմ կտեմ դու դուզիկ Բան չէ, վերց է, ես գողի մեծ ացրիս, հա ինչ փողի մասն ես ասմ Եկեր, եկեր թե Սետ բան չեն արա Ձենետ կդրա կրանշում Ալո, բարև, բալես, բարև Շին բա նորմալ ասա խաղպորտ նոր ծեցեցի Պատկեր ասիմ ես առանց հարցնելու կաշլոքիցս փողա վերցե Դու ես վերցե Բախի մի բերան չես ասմ բալես Սելավ մարոժնի կարնես կուտես մերնեմ կյանքի Ձենետ կդրա գողան տեր